Ազգային ժողովի փոխնախագահը հայտարարում է, Երևանը պատրաստ է խաղաղության պայմանագրի տեքստն ամբողջացնել և ստորագրել։ Ռուբեն Ռուբինյանը միևնույն ժամանակ ուղիղ չի ասում, հայկական կողմն ավելի քան 2 տարի բանակցվող փաստաթուղթը կստորագրի առանց տարածաշրջանային ենթակառուցվածքների ապաշրջափակման։ Ես չէի ուզենա այդ դետալների մեջ մտնել, ինչ վերաբերում է մեր դիրքորոշման ապաշրջափակման վերաբերյալ, ես այն ներկայացրեցի։ Սահմանազատումից առաջ հայաստանցի բանակցողները հայտարարում էին, թե խաղաղության պայմանագրի ստորագրումը իրատեսական կլինի, եթե փաստաթղթում ամրագրվի 3 սկզբունք։ Հայաստանն ու Ադրբեջանը ճանաչեն միմյանց տարածքային ամբողջականությունը կոնկրետ մակերեսով, բացեն տարածաշրջանային կոմունիկացիաները, կողմերի ինքնիշխանության, իրավազորության, հավասարության և փոխադարձության սկզբունքների հիման վրա, ինչպես նաև Ալմաթիի հռչակագրի հիման վրա սահմանազատում իրականացնեն։ Սահմանազատումը, սակայն, սկսվեց առանց խաղաղության պայմանագրի ստորագրման։ Ադրբեջանն էր առաջարկում դելիմիտացիայի գործընթացն առանձնացնել խաղաղության պայմանագրից։ Հնարավոր է ապաշրջափակման հարցն էլ դուրս մնա ստորագրվելիք փաստաթղթից, հատկապես որ Երևանի և Բաքվի դիրքորոշումներն առնվազն հրապարակային մակարդակում տարբերվում են։ Տեսականորեն տարբեր սցենարներ կլիներ, չէի ուզենա հիմա մեկնաբանել։ Ադրբեջանի նախագահն ապրիլի վերջին կրկին պնդել էր, թե ապաշրջափակման հարցում պետք է առաջնորդվել նոյեմբերի 9-ի հայտարարությամբ։ Ավելին, նաև ասել էր մեջբերեմ, Երևանը փորձում է ազատվել այդ կետից, սակայն դա անհնար է։ Ռուբեն Ռուբինյանը այսօր չմանրամասնեց, արդյոք դրանից հետո կողմերը համաձայնության հասել են։ Միայն վստահեցրեց, իշխանությունը մոտեցումը չի փոխել, որ ենթակառուցվածքները պետք է գործեն 4 հիմնական սկզբունքներով։ Եվ սա, ասում եմ, անկախ խաղաղության պայմանագրի կոնտեքստից, ընդհանրապես ենթակառուցվածքների ապաշրջափակման վերաբերյալ մեր դիրքորոշումը սա է։ Խաղաղության պայմանագրի ստորագրման և տարածաշրջանում տրանսպորտային կապուղիների ապաշրջափակման հարցեր նստեյության որպես առանձին գործընթացեր ներկայացրել նաև Հայաստանի արտաքին գործերի նախարարը։ Արարատ Միրզոյանը 1 ամիս առաջ Ղազախստանում Ջեյհուն Բայրամովի հետ բանակցություններից հետո նշել էր, թե Հայաստանը պատրաստ է ոչ միայն խաղաղության պայմանագիր ստորագրել Ադրբեջանի հետ, այլև առաջ գնալ տրանսպորտային ուղիների ապաշրջափակման հարցում։ Կարծում ենք, որ մենք չպետք է սահմանափակվենք խաղաղության պայմանագրի ստորագրմամբ։ Մենք պետք է, մենք կարող ենք առաջ գնալ, ապաշրջափակել տարածաշրջանում տրանսպորտային կապուղիները։ Դա անելի իհարկե այն ընկալումով, որ բոլոր կապուղիները կլինեն այն երկրների ինքնիշխանության ներքո, կգործեն այն երկրների իրավազորության ներքո, որոնց տարածքով դրանք կանցնեն, իսկ պետական սահմանի հատման բոլոր վարչական և մաքսային ընթացակարգերը կհամաձայնեցվեն երկկողմանի համաձայնությամբ փոխադարձության սկզբունքին համաձայն։ Այս ֆոնին Երևանն ու Բաքուն բարձրաձայնում են բանակցային գործընթացում դրական մթնոլորտի և առաջընթացի մասին, բայց առանց հստակեցնելու, թե որ հարցի կամ հարցերի շուրջ են համաձայնության հասել։ Ավելին, անցած շաբաթ Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչությունը նաև հայտարարեց, թե խաղաղության համաձայնագիրը բավականաչափ հասունացած է և 1 ամսվա ինտենսիվ աշխատանքի դեպքում հնարավոր է այն ստորագրել։ Նույնն այսօր շեշտեց ազգային ժողովի փոխնախագահը։ Մենք համարում ենք, որ այո, մոտ ենք խաղաղության պայմանագրի տեքստը վերջնականացնելուն և մենք մեր կողմից պատրաստ ենք շատ արագ ամբողջականացնել այն և ստորագրել։ Բնականաբար այն փաստը, որ այսօր չենք ստորագրում, նշանակում է ամբողջությամբ ամբողջականացված չէ։ Միմյանց տարածքային ամբողջականության ճանաչման հարցում ևս ամեն ինչ հարթ չէ։ Այստեղ էլ Բաքուն ընդդիմանում է Ալմաթիի հռչակագրի հղումն ամրագրել խաղաղության պայմանագրում։ Ռուբեն Ռուբինյանն այսօր հրաժարվեց պարզաբանել, թե ինչու, միայն հիշեցրեց տարածքային ամբողջականության ճանաչման վերաբերյալ կողմերն ունեն համաձայնություն, որն ամրագրվել է 2022 թվականին Պրահայում, հետո Սոչիում, Բրյուսելում, վերջերս էլ փոխվարչապետերի մակարդակով տեղի ունեցած հանձնաժողովների նիստերի ընթացքում։ Եվ եթե դրանք արտահայտվեն խաղաղության պայմանագրում, ըստ ազգային ժողովի փոխնախագահի, այն հնարավոր կլինի շատ արագ ստորագրել։